այդ սոխի գլխի վրա մենք մխրճում ենք 7 փետուր, այդ 7 շաբաթյա պահքի քանակով։ Այն։ Հիմա ասենք ամեն անգամ հանում ենք, ամեն շաբաթ կիրակի հանում ենք։ Հիմա տեսնենք թե այդ փետուրները մենք ինչ ենք անում։ Պարզում եմ կարելի է պլաստիլինով, իդեպ պլաստիլինի տարբեր ձևեր կա, կան այդ պլաստիլին, որը հետո չորանում է, բայց շատ թեթև է, կա որ անընդհատ ինքը ճկվում է, անընդհատ ինքը բաներն է, չի չորանում։ Փափուկ է, չի չորանում։ Մեզ պետք է փափուկ պլաստիլին։ Բաները կնենք։ Կոշտ պլաստիլին է մեզ պետք, որով այսպես կլոր գնդի կանենք և փետուր կմխրճենք մեջ։ Եվ ինչ ենք անում սրանով։ Խաղ ենք խաղում։ Հա։ Ինչ-որ մի նշանակություն ենք վերցնում, կամ ուղղակի նետում ենք, ով ավելի երկար կնետի։ Նետեցինք։ Ահա, տեսնենք, ում ավելի երկար կնետի, կամ ինչ-որ բան այնտեղ կդնենք, տեսեք, ինչ սիրուն է պտտվում։ Եկեք, այդպես է դուս է դնում։ Ահա։ Ահա։ Մենակ սևի ինքներ մտավ։ Կարող եք տեսնել ում Եվ որպեսզի մենք չունենանք սենց, օй, վերցրեք, Մեկը ով ամենա